Մի անգամ Ինգա և Անուշ Արշակյանները, Սիրուշոն, Անդրեն, Էմին և Միրանը գնացին Միացյալ Նահանգներ համերգների։ Դե ինչ, մենք արդեն տեղ ենք հասել։ Միացյալ Նահանգներում ենք նաև մենք, որպեսի հետևենք նրանց։ Այնպես եմ խոսում, ոնց որ այստեղ եմ, չէ՞ աշխատում։ Yes, I love Andre. Շարվեի շարան։ Այստեղի մոհիտը անմահական է։ Կամն ուղղակի վատ կա։ Երևի թե ավելի լավ է ես չխմեմ։ She is fantastic. Նա հիմա զբաղված է կներեք շիկը, մենք ուրիշ տեղ հարցազրույց ենք պայմանում։ Եվ ոչ միայն նրանց։ Ճարտարապ, ես չեմ կարող ազգիքավոր լինել։ Շատ դժվար է այդ գայթակղությանը չգնալ։ Ես կուզեի ինքնիս ծեծեր։ Ինչ է կատարվում կարևոր միջոցառումների ժամանակ իրականում։ Ոչ ոք չի ծրճել։ Չէ, մեր զուգակիցը մի քիչ լավ է դառնում։ Այո, դրանք են։ Բոլորին կպայես։ Իհարկե խաղալ այսպես միայն սիմվոլիկ։ Որտեղ ենք մենք եւ ինչպիսին են այստեղի հայերը։ Ինչ ասես, որ չեն անում հայերը Լոս Անջելեսում։ Շատ հանցանքներին է չեմ։ Խաղել եմ շատ ու գանվել եմ շատ։ Գնում ենք աղջիկ ուզելու ու տամուսնանալ։ Մենք շատ ենք։ Մենք շատ ենք ու մեզ հայ են ասում։ Ֆիլմ առաջին Միացյալ Նահանգներ։ Շաբաթ օրը, ժամը 23-ին։ Armenia TV-ի եթերում։